Սիրելի ժողովուրդ, Հայաստանի Հանրապետության սիրելի քաղաքացիներ։ Անկախությունից ի վեր 2025 թվականը առաջին օրացուցային տարին է, որ Ադրբեջանի հետ հրաձգության հետևանքով ոչ զոհ ենք ունեցել, ոչ վիրավոր։ Հայաստան-Ադրբեջան սահմանին հրաձգության հետևանքով զոհեր չունենք սկսած 2024 թվականի մարտից, արդեն ավելի քան 22 ամիս։ Սա հանգամանքների պատահական բերում չէ, այլ Հայաստանի ժողովրդի, այսինքն ձեր կողմից 2021 թվականի արտահերթ ընտրություններում կառավարությանը ու խորհրդարանական մեծամասնությանը պատվիրակված ռազմավարության իրականացում։ Այդ ռազմավարությունը արտահայտված է իրական Հայաստանի գաղափարախոսության մեջ և կապված է հայ ժողովրդի պատմությունը ընթերցելու և վերընթերցելու, նրանում անթեղված ուղերձները փնտրելու և գտնելու, այդ ուղերձները իրական կյանքի կիրառելի գիտելիք դարձնելու մեր նորահայտ գործելակերպի հետ։ Մեզ մեղադրում էին այդ պատմությունը փոխելու դավադրության մեջ։ Մինչդեռ մեր նպատակը Հայաստանի ոչ թե արդեն տեղի ունեցած, այլ տեղի ունենալիք պատմությունը փոխելն էր։ Մեր նպատակը ի վերջո նահատակ ժողովրդի մեզ արտապատվիրակված դերակատարումը հաղթահարելն էր, և բազում զոհերի ու զոհողությունների գնով մենք հասել ենք այդ նպատակին։ Մեզ մեղադրում էին մեր ինքնության դեմ գործելու մեջ, մինչդեռ մենք տեսանք ակնհայտը, որ մեր ինքնությունը մեր պետությունն է, մեր պետությունն է մեր ինքնությունը, և Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիներին, աշխարհսփյուռ հայերին հրավիրեցինք տեսնել այն ակնհայտ իրողությունը, որ պետությունը ուժեղացնելու օրակարգը ինքնությունը ուժեղացնելու օրակարգ է։ Մենք ուժեղացնում ենք մեր պետությունը, հետևաբար մենք ուժեղացնում ենք մեր ազգային ինքնությունը։ Մեզ մեղադրում էին, թե ուրանում ենք պատմական Հայաստանը, թե ուրանում ենք մեր պատմությունը, մինչդեռ մեր քաղաքականությունները մեր պատմությանն ի վերջո ականջալուր լինելու արդյունք են, որը մեզ ասում է. «Մի կրկնեք, հերիք է կրկնեք ինձ»։ Իրական Հայաստանի գաղափարախոսության ներշնչողը պատմական Հայաստանն է, որի ճակատագիրը մեզ ասում է. «Մի գնացեք իմ ճանապարհով, մի դարձրեք Հայաստանի Հանրապետությունը պատմական Հայաստան»։ 2021 թվականին մենք ասում էինք՝ ապագա կա։ Այսօր ասում ենք՝ ապագան այսօր է, և այսօր մենք ապրում ենք այն ապագայի մեջ, որի համար դուք, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներդ, քվեարկել եք 2021 թվականին։ 2025 թվականը այդ խաղաղ ապագայի, խաղաղության առաջին լիարժեք օրացուցային տարին է։ Մենք ոչ միայն ձևակերպեցինք իրական Հայաստանի գաղափարախոսությունը, այլև Հայաստանի Հանրապետությունը դարձրեցինք իրական պետություն, որը գործում է իրական աշխարհում։ 2025 թվականի իմ միջազգային երկկողմ պաշտոնական հանդիպումների աշխարհագրությունը աներևակայելի է։ Միացյալ Նահանգների նախագահ, Ռուսաստանի նախագահ, Չինաստանի նախագահ, Ֆրանսիայի նախագահ, Իրանի Իսլամական Հանրապետության նախագահ, Թուրքիայի նախագահ, Ղազախստանի նախագահ, Արաբական Միացյալ Էմիրությունների նախագահ, Ադրբեջանի նախագահ, Տաջիկստանի նախագահ, Հռոմի պապ, Եվրոպական խորհրդի նախագահ, Եվրոպական հանձնաժողովի նախագահ, Գերմանիայի կանցլեր, Ճապոնիայի վարչապետ, Բելգիայի վարչապետ, Վրաստանի վարչապետ, Էստոնիայի վարչապետ, Ալբանիայի վարչապետ։ Այս բոլոր հանդիպումներում մենք մի նպատակ ենք հետապնդել՝ Հայաստանը դիրքավորել որպես լիարժեք անկախ և ինքնիշխան պետություն, որ խնամակալության կարիք չունի, այլ կարող է հասկանալ ինքը իր կարիքներն ու հարցերը, կարող է ինքը կայացնել իր հարատևության, հարատևության և ոչ թե գոյատևության համար անհրաժեշտ որոշումներ։ Եվ մենք հասել ենք այդ նպատակին։ Մեզ մեղադրում են թուրքասիրության և ադրբեջանամետության մեջ, մինչդեռ մեր խնդիրն է սեփական աչքերով տեսնել ու ճանաչել մեր տարածաշրջանը ու միջավայրը և թույլ չտալ, որ մեր տարածաշրջանին առերեսվելու մեր պատմական այո, արդարացված վախերը օգտագործվեն մեզ կառավարել խաղացնելու, ինքնուրույն ու ինքնիշխան լինելու մեր կամքը կոտրելու համար։ Եվ մենք հասել ենք այդ նպատակին։ Հայաստանի Հանրապետությունը այսօր պետություն է, քան երբևէ, անկախ է, քան երբևէ, ինքնիշխան է, քան երբևէ, անվտանգ է, քան երբևէ։ Դարակազմիկ փոփոխություններ են տեղի ունենում մեր տարածաշրջանում։ Անկախությունից ի վեր առաջին անգամ Ադրբեջանի տարածքով գնացքները բեռներ են բերում Հայաստանի Հանրապետություն։ Ադրբեջանի հետ երկկողմ առևտրի առաջին նշաններն են ի հայտ գալիս։ Ապրանքի ձեռքբերման առաջին խոշոր դեպքերն են արձանագրվել։ Սա գրվող պատմություն է մի նոր, եւ սա խաղաղության պատմություն է։ Այդ պատմության առաջին արարի կուլմինացիան Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության հաստատումն էր։ 2025 թվականի օգոստոսի 8-ին Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփի նախաձեռնությամբ Սպիտակ տանը հրավիրված գագաթաժողովում Ադրբեջանի նախագահի հետ հռչակագիր ընդունեցին, որը որպես վկա ստորագրեց նաև նախագահ Թրամփը։ Մեր ներկայությամբ երկու երկրների արտաքին գործերի նախարարները նախաստորագրեցին Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղություն եւ միջպետական հարաբերություններ հաստատելու մասին համաձայնագիրը, որի տեքստի համաձայնեցման մասին մենք եւ պաշտոնական Բաքուն հայտարարել ենք դեռ 2025 թվականի մարտին։ Դրանից առաջ 2024 թվականի օգոստոս-հոկտեմբերին երկու երկրների փոխվարչապետների կողմից Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանազատման հանձնաժողովների համատեղ գործունեության կանոնակարգը ստորագրվեց, որը երկու երկրներում էլ հետագայում վավերացվեց, ստանալով իրավական բարձրագույն ուժ։ Սա Հայաստանի եւ Ադրբեջանի միջև երկկողմ ձևաչափում ստորագրված եւ վավերացված առաջին փաստաթուղթն է, որը իրականում խաղաղության անկյունաքար է։ Այդ փաստաթղթում 1991 թվականի Ալմաթայի հռչակագիրը ամրագրվում է որպես երկու երկրների միջև պետական սահմանի սահմանազատման բազային սկզբունք։ Սա է իրական խաղաղության միակ բանաձևը։ Միմյանց տարածքային ամբողջականությունը, ինքնիշխանությունը ճանաչել խորհրդային հանրապետությունների վարչական սահմաններով, որովհետև ցանկացած այլ բանաձև անվերջանալի եւ արյունահեղ բանավեճի է վերածվելու, թե որն է Հայաստանի Հանրապետությունը եւ որն է Ադրբեջանի Հանրապետությունը։ Այդ բանավեճը վերջ ու ավարտ չէր ունենալու։ Այս է պատճառը, որ 2025 թվականի մարտին հայտարարեցի Ղարաբաղյան շարժումը չշարունակելու անհրաժեշտության մասին։ Այստեղ առանցքայինը այն է, որ թե այս, թե 2022 թվականի հոկտեմբերի 6-ի Պրահայի հայտարարությունը չեմ արել որպես զիջում, ինչպես փորձում են ներկայացնել ոմանք, այլ այդ հայտարարություններին գնացել եմ որպես Հայաստանի Հանրապետության գիտակցված եւ իրական շահերից բխող կենսական անհրաժեշտություն։ Սա կարևոր նրբություն է։ Մեզ մեղադրում են միակողմանի զիջումների գնալու մեջ։ Ճշմարտությունը այն է, որ մենք ոչ մի, բացարձակապես ոչ մի զիջման չենք գնացել։ Մենք գնացել ենք մեր պետության հարատևության օրակարգի հետևից։ Մենք գնացել ենք մեր պետության շահի հետևից։ Ղարաբաղը մերն էր, հիմա այլևս մերը չէ, խոսույթը աշխարհքաղաքական թակարդում գտնվողի գիտակցության արտահայտություն է։ Մինչդեռ պետության եւ քաղաքացու գիտակցությունը ասում է. Հայաստանի Հանրապետությունը մերը չէր, հիմա այլևս մերն է։ Այո, մեր նահատակների կյանքի գնով։ Այո, մեր տառապանքների ու զրկանքների գնով։ Եւ այդպիսով ավելի թանկագին, այդպիսով սիրելի, քան որևէ այլ բան, որովհետեւ ոչ այլ ինչ է, քան իրականացած երազանք։ Հայաստանի Հանրապետությունը մեր իրականացված երազանքն է, եւ մենք այսօր ապրում ենք մեր երազանքի մեջ։ Սիրելի ժողովուրդ, սիրելի քաղաքացիներ, մենք հասել ենք ապագային եւ մենք ապրում ենք ապագայի մեջ։ Եւ մենք այլևս չենք հայտնվելու անցյալում։ 2026 թվականը մեր այսօրվա ապագայի գեղեցիկ շարունակությունն է լինելու։ Մի քանի րոպեից մենք կդիմավորենք նոր տարին, արձանագրած լինելով բարձր տնտեսական աճ։ Այսպիսով ձեզ հետ միասին կատարած կլինենք միջինում տարեկան 7% տնտեսական աճ ապահովելու 2021 թվականի ընտրություններում մեր առաջադրած խնդիրը։ 2018 թվականի ժողովրդական ոչ բռնի թավշյա հեղափոխությունից հետո Հայաստանի Հանրապետության տնտեսությունը աճել է ավելի քան 50%-ով։ 2025 թվականին պետական բյուջեի հարկային եկամուտները 30%-ով ավել են, քան 2017 թվականի ամբողջ պետական բյուջեի եկամուտները։ Սա ձեր շնորհիվ, Հայաստանում աշխատող, արդյունք ստեղծող, օրենքով սահմանված հարկերը վճարող տնտեսվարողների, այն քաղաքացիների շնորհիվ, ովքեր չեն մոռանում տրամադրել կամ պահանջել հսկիչ դրամարկղային կտրոն։ Շնորհակալ եմ բոլորիդ։ Դուք այն վեմն եք, որի վրա հիմնված է մեր հայրենիք պետությունը։ Հայաստանի Հանրապետությունում աշխատող, արդյունք ստեղծող, օրենքով սահմանված հարկերը վճարող, ՀԴՄ կտրոն տրամադրող կամ պահանջող մարդկանց շնորհիվ է, որ րոպեներ անց կսկսի գործել առողջության համապարփակ ապահովագրության համակարգը, որի համար մինչև 18 տարեկանների և 65-ից բարձր թոշակառուների փոխարեն կվճարի պետական բյուջեն։ Սա նշանակում է, որ կենսաթոշակառուների կենսամակարդակի էական աճ է տեղի ունենալու, որովհետև ակնհայտ է, որ թոշակառուների մեծագույն և առաջնային ծախսերը կապված են առողջապահության հետ, և հիմա նրանց այդ ծախսերը էականորեն և շոշափելիորեն նվազելու են։ Իսկ թոշակառուների անկանխիկ առևտրի դեպքում ետվճարը ավելանալու հասնելու է 20%-ի, նույնը նաև նպաստառուների պարագայում։ 2026 թվականին կավարտենք 300 դպրոցի և 500 մանկապարտեզի կառուցման, վերակառուցման կամ հիմնանորոգման ծրագիրը և անմիջապես կսկսենք հաջորդ 300 դպրոցի, 100 մանկապարտեզի, ինչպես նաև առնվազն 100 արվեստների դպրոցների, մարզադպրոցների, մարզական կենտրոնների կառուցման, վերակառուցման կամ հիմնանորոգման ծրագիրը։ Ակադեմիական քաղաքի մեգա նախագիծը մտել է գործնական փուլ և ծրագրի իրագործման տեմպերը կմեծանան։ Ինչ ունեմ ասելու այն մարդկանց, ովքեր շարունակում են ապրել սոցիալական վատ պայմաններում։ Նրանց հարցի լուծման մեր ռազմավարությունը պարփակված է հանրահայտ հետևյալ ասույթի մեջ. եթե ուզում ես կերակրել մարդուն, ոչ թե ձուկ տուր նրան, այլ սովորեցրու ձուկ որսալ։ Աշխատունակ մարդը իր ապրուստը պետք է հոգա իր աշխատանքի միջոցով։ Եթե աշխատում ու չի կարողանում իր ապրուստը հոգալ, ուրեմն աշխատանքը բավարար չափով արդյունավետ չէ, և մենք մարդուն պետք է աջակցենք, օգնենք, որպես աշխատող իր արդյունավետությունը բարձրացնելու, արդյունավետ աշխատելու համար անհրաժեշտ հմտություններ ձեռք բերելու հարցում։ Եվ սա նույնպես կրթության ու կրթական ճանապարհ է։ Ցանկացած ոլորտի, ցանկացած հարցի վերաբերյալ կառավարությունը ունի երեք լուծում։ Առաջինը կրթություն, երկրորդը կրթություն, երրորդը կրթություն։ Կրթությունը մեզ համար պետք է դառնա և դառնում է ազգային կենսակերպ ու մտածելակերպ, ինչը առանցքային է արտաքին և ներքին, տնտեսական և սոցիալական ցանկացած հարց լուծելու համար։ Այս ռազմավարության շնորհիվ այսօր Հայաստանում 700 հազար դրամ և ավելի վարձատրություն ստացող ուսուցիչ և շարքային զինծառայող կա։ Սա իրական Հայաստանի, իրական քաղաքացու, իրական ձեռքբերում է։ 2026 թվականին արտահայտվելու է Հայաստանի Հանրապետության միջազգային հեղինակության վերելքը։ Մայիսին Երևանում տեղի է ունենալու Եվրոպական քաղաքական համայնքի 8-րդ գագաթաժողովը, իսկ հոկտեմբերին կենսաբազմազանության COP17 գագաթաժողովը։ Հայաստանը հյուրընկալելու է մի քանի տասնյակ երկրների ղեկավարների եւ հարյուրավոր երկրների պատվիրակների։ 2026 թվականը տնտեսական ու ներդրումային մեծ աշխուժություն է խոստանում, որովհետև մեկնարկելու է Թրամփի ուղի հանուն միջազգային խաղաղության եւ բարեկեցության նախագծի իրագործումը, որը ինստիտուցիոնալ կդարձնի Հայաստանի Հանրապետության ապաշրջափակումը։ Մի դարակազմիկ եւ տարիներ առաջ աներևակայելի թվացող իրադարձություն։ 2026 թվականի կարևորագույն իրադարձությունը, սակայն, Ազգային ժողովի հունիսին կայանալիք հերթական ընտրություններն են։ Այդ ընտրություններում է, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին անշրջելիորեն պէտք է տեր կանգնի իր ստեղծած խաղաղությանը, իր վերահաստատած պետությանը, իր, այսինքն ժողովրդի իշխանությանը։ Ընտրությունները կլինեն ազատ, արդար, ժողովրդավարական եւ ժողովուրդը կհաղթի։ Հայաստանի Հանրապետությունը կհաղթի։ Ապագան կհաղթի, որը այսօր է, այստեղ է, հիմա է։ 2026 թվականը լինելու է համախմբման ու միասնության տարի։ Այնպիսի միասնության, որի առանցքում Հայաստանի Հանրապետությունն է, նրա միջազգայինորեն ճանաչված ինքնիշխան տարածքը, նրա քաղաքացու ազատ, բարեկեցիկ եւ երջանիկ ապրելու իրավունքը, Հայաստանի Հանրապետության անկախությունը եւ պետական շահը։ Փառք նահատակներին եւ կեցցե Հայաստանի Հանրապետությունը։ Շնորհավոր Ամանոր եւ Սուրբ Ծնունդ։ Սիրում եմ բոլորիդ։